Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն առավոտ Չարլզ Սպերջեն Դեկտեմբերի 10 Եվ այդպես հավիտյան Տիրոջ հետ պիտի լինենք Առաջի Թեսաղոնիկեցիներին 4:17 Քրիստոսի նույնիսկ ամենահիասքանչ հայտնությունները ինչ կարճ ու վաղանցիկ են Ինչ որ ակնթարթի մենք նրան տեսնում ենք և ուրախանում անպատմելի և փառավոր խնդությամբ ապա որոշ ժամանակով կորցնում ենք տեսադաշտից, երբ նա հեռանում է։ Քարայծի կամ երիտասարդ եղնիկի նման նա արագ անհետանում է մեզ բաժանող լեռնաշղթայի հետևում։ Նա գնում է բույրերի երկրի և այլևս չի արածեցնում շուշանների մեջ։ Այսօր նա մեզ օրհնում է։ Մեղքերը ներում է մինչ լուսաբաց, իսկ վաղը կրկին անհետանում է, ու մեղքը տանջում է մեզ ներսից։ Ինչ հաճելի է միտքն այն մասին, որ մենք շուտով տեսնելու ենք նրան ոչ թե հեռվից, այլ երես առ երես։ Նա այլևս չի լինի գիշերակացի մնացող օտարական, այլ կպարուրի մեզ իր փառքի լույսով։ Մի կարճ ժամանակ մենք չենք տեսնի նրան, իսկ հետո հավիտենական տարիների միջից մեզ կհիացնի, գեղեցկությունը փրկչի անապական։ Եվ վառ հավերժության մեջ մեր հոգիները կգերեն, նրա մեծ սիրո հրաշքներն անհամար։ Երկնքում չեն լինի ոչ հոգսեր, ոչ մեղք, որոնք այստեղ խանգարում են տեսնել Տիրոջը։ Ոչ մի արցունք չի փակի մեր աչքերը, ոչ մի երկրային եռուզեռ մեզ չի շեղի երջանիկ մտքերից։ Ոչինչ մեզ չի խանգարի հավիտյան նայել ճշմարտության արևին։ Եթե մեզ համար հաճելի է տեսնել նրան ժամանակ առ ժամանակ այս երկրի վրա, ապա որքան քաղցրանուշ կլինի նրա սուրբ դեմքին հավիտյան նայելը։ Ոչ մի ամպ չի առաջանա մեր միջև։ Մենք երբեք հետ չենք նայի հոգնատանջ ու տրտմալի աշխարհին։ Երբ է զգալու հավիտենական երանության օր։ Երբ է ծագելու մայր չմտնող արև։ Երկնային ուրախությունները գալիս ու գնում են, բայց երկնային ուրախությանը վերջ չի լինի։ Եթե մահը Հիսուսի հետ անվերջանալի շփման սկիզբն է, ապա այն հիրավի ձեռքբերում է։ Այդ ժամանակ կիրականանա հետևյալ խոսքերը. մահը կուլ գնաց հաղթությանը։